Ողջույն։ Factor TV-ն ուղիղ տեսակապով զրուցելու է Միացյալ Նահանգներում բնակվող Արմեն Խարազյանի հետ, ով Հայաստանի Հանրապետության նախկին փոխդեսպաններ Միացյալ Նահանգներում։ Բարև ձեզ, պարոն Խարազյան, շնորհակալություն, որ միացաք մեզ։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Պարոն Խարազյան, Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի հրավերով աշխարհի 100-ից ավելի պետություններ մասնակցում են ժողովրդավարության գագաթնաժողովին։ Այս երկրների շարքերում առավելապես զարգացած դեմոկրատիա ունեցող պետություններն են, իհարկե կան նաև այնպիսի պետություններ, որոնք ունեն որոշակի ավտորիտար բնութագիր։ Ինչպես եք դուք գնահատում Հայաստանի մասնակցությունը, ինչի համար է Հայաստանը հետաքրքրվում Միացյալ Նահանգներին ժողովրդավարության գագաթնաժողովին, որին մասնակցում է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը, եւ մեր հարևան մի քանի ավտորիտար պետություններ, ասենք Թուրքիա, Ադրբեջան, Իրան, Ռուսաստան հրավիրված չեն այս գագաթնաժողովին, համեցեք։ Հայաստանը մասնակցում է ի տարբերություն ձեր նշած երկրների, որովհետև Հայաստանում ժողովրդավարության առումով շատ ավելի բարենպաստ վիճակ է, բարվոք, թե ընտրությունների, թե առանձին ոլորտներում մարդու հիմնարար ազատությունների ու իրավունքների պաշտպանության ոլորտում, խոսքի ազատությունը օրինակ, սահմանադրական բազմաթիվ ազատություններ, Հայաստանը այս հարցում շատ ավելի առաջ է ձեր նշած երկրներից, այդ պատճառով Հայաստանը մասնակցում է, իսկ նրանք ոչ։ Շատ լավ, Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը իր ուղերձում նշել է, որ դեմոկրատիայի հաստատումը երկարատև աշխատանք է, դեմոկրատիա պատահական չի լինում, այն պետք է թարմացնել յուրաքանչյուր սերնդի հետ եւ Միացյալ Նահանգներում մենք ինչպես եւ բոլորը գիտենք, որ ժողովրդավարության թարմացումը, ժողովրդարական ինստիտուտների ամրապնդումը մշտական ջանքեր է պահանջում եւ փաստորեն սա աշխարհի համար բեկումնային պահ է համարում Միացյալ Նահանգների նախագահը, ինչ պահ է սա, մենք եթե լսենք օրինակ ավտորիտար երկրներից եկող մեկնաբանություններ այս գագաթնաժողովին, դա այն է, որ դուք բաժանարար գծեր եք քաշում, փորձում եք երկրների այս համախմբին հանել օրինակ Չինաստանի, Ռուսաստանի դեմ, որոնք կարելի ասել Միացյալ Նահանգների գլոբալ մրցակիցներն են, ձեր դատողությունները ինչպիսին են այս հարցում, պարոն Խարազյան։ Ես կարծում եմ, որ դրանք չարդարացված այսպես դժգոհության արտահայտություններ են, որ լսվում են երբեմն Մոսկվայից, երբեմն Պեկինից, այլ մայրաքաղաքներից, որոնք հրավիրված չեն։ Ռուսաստանը ժողովրդարական երկիր չէ, ավտորիտար երկիր է, նույնը Չինաստանը, նույնը Թուրքիան, նույնը Ադրբեջանը։ Չկա այստեղ որևէ պատճառ, որ Ռուսաստանը պետք է նստած լինի ժողովրդարական երկրների հետ քննարկել ժողովրդավարության խնդիրներ, ընծմին օգտվելով իր այսպես կոչված գերպետության կարգավիճակից եւ դա դարձնելով գործոն, որպեսզի երկրներն լսեն, թե Ռուսաստանը ինչ ունի ասելու ժողովրդավարության մասին։ Սա անվտանգության ֆորում չէ, այլ ժողովրդավարության եւ այնտեղ Ռուսաստանի ազդեցությունը բավականին ցածր է։ Այդ իսկ պատճառով նրանք լավ չեն զգում, որ իրենք հրավիրված չեն, սակայն հրավիրված են երկրներ, որոնք ըստ իրենց պետք է ենթակա լինեն իրենց, այլ ոչ թե անմիջականորեն ուղղակիորեն շփվեն աշխարհի այլ պետությունների հետ, որոնք հանրային կառավարման եւ պետական ու հանրային կառավարման ավելի լավ փորձառություն ու փորձ ունեն եւ որոնք ավելի գրավիչ են այն առումով, թե ես օրինակ ինչ կցանկանայի տեսնել Հայաստանում իբրև հասարակական պետական շինարարության տեսլական։ Հայաստանում կան ուժեր, պարոն Խարազյան, որ Նիկոլ Փաշինյանի այս մասնակցությունը Միացյալ Նահանգների հրավիրած գագաթնաժողովին ժողովրդավարության քննադատում են, բայց ոչ թե Հայաստանի Հանրապետության շահերը դնելով այդ քննադատության մեջտեղում, որ մեզ ինչին է պետք դեմոկրատիան պետք չի, այլ ուրիշ տեսանկյունից, որ կբարգացնեք մեր այսպես ռազմավարական դաշնակից Ռուսաստանի դաշնությանը, որը եւս բացասական է վերաբերվում գագաթնաժողովի անցկացմանը։ Մարիա Զախարովան ԱԳՆ խոսնակը մասնավորապես հայտարարել է, թե ԱՄՆ-ն կկազմակերպի ամբողջի տեսարան ժողովրդավարությունների գագաթնաժողովի տեսքով, որի մասնակիցները կոշտվեն ամերիկյան ռեժիմի շահերը սպասարկելու պատվավոր։
իրավունքով դուք ինչ տեսակետ ունեք այս հարցերի վերաբերյալ։ Ես արդեն ասացի իմ տեսակետը, Ռուսաստանը այս հարցում իհարկե իրեն համարում է դուժողի կորցնողի դերում, որովհետև իրենք չունեն այն որակները, որոնք իրենք կարող էին օգտագործել ընկալվելու համար աշխարհում իբրև ժողովրդավարության ջատագով կամ պատվար կամ նույնիսկ երկիր, որը կառուցում է ժողովրդավարություն։ Իհարկե իրենք փորձում են աշխարհակաղակական մրցակցություն տեսնել ամենտեղ, թերևս կա որոշ առումով մրցակցություն, սակայն ինչ վատ է որ կա դա եւ ինչն է խնդիրը, որպեսզի Հայաստանը չմասնակցի մի ֆորումի, որտեղ քննարկվում են արժեքներ, որոնք կարևոր են Հայաստանի ժողովրդավարության եւ Հայաստանի ապագայի համար, որոնց Հայաստանի ժողովուրդն ու իշխանությունները հանձնառու են եւ ես չեմ տեսնում այդտեղ խնդիր, չեմ տեսնում Ռուսաստանի խանդը ինչ հիմք ունի եւ նրանց մղումը կանխելու որևէ երկրի, որի մասին իրենք ունեն այսպես նեոգաղութատիրական պատկերացումներ, կանխելու այդ երկրների մասնակցությունը այս ֆորումներին։ Սրանք պետք չէ գերագնահատել, սակայն պետք չէ նաև թերագնահատել, կարևոր իրադարձություն է, ես չէի այն անվանի շրջադարձային ժամանակը ցույց կտա, որքան շրջադարձային ազդեցություն այն կարող է ունենալ համաշխարհային քաղաքականության վրա, որովհետև աշխարհաքաղաքականությունը մնում է հիմնական շարժիչ ուժերից մեկը համաշխարհային քաղաքականության, բայց նաև տեխնոլոգիան, նաև ժողովրդավարությունը, նաև հասարակական կառավարման որակը, նաև այս կամ այն հասարակության հանձնառությունը իր անկախության ինքնիշխանության գաղափարին, սրանք բոլորը եւ կռվելու եւ իր անկախություն ինքնիշխանությունը ժողովրդավարությունը պահելու օտար միջամտությունից կարողությունը, սրանք մնում են կրող ուժեր համաշխարհային քաղաքականությունը շարժող եւ Հայաստանը պետք է կարողանա լիարժեքորեն մաս կազմել դրանց։ Այն միտումը, թե Հայաստանը չպետք է մասնակցի այս կամ այն միջոցառմանը, որտեղ դա կբարկասնի Ռուսաստանին, ես արդեն անվանել եմ մանկամիտ, պարզունակ եւ պարտվողական։ Եվ այստեղ չկա որևէ կարիք անընդհատ ինքներս մեզ այսպես հանգստացնելու կամ ինքներս մեզ համոզելու, որ արդյոք պետք է մասնակցել, եթե դա կբարկասնի Ռուսաստանին։ Սա կարծում եմ կենսունակ հարցադրում չէ եւ չպետք է զբաղեցնի ոչ մեր ժամանակը, ոչ էլ մեր պլանավորման համար անհրաժեշտ կենտրոնացումը։ Դուք դիվանագիտական աշխատանքի մեծ փորձ ունեք, նաև անկախ Հայաստանի Հանրապետության այսպես դիվանագիտական կորպուսում, բայց պարոն Խարազյան, փաստորեն այսօր մենք ունենալով այսպես երիտասարդ, միգուցե պատանի կամ նորածին ժողովրդավարություն կամ դրան նմանվող երևույթ, որը ամրապնդման կարիք ունի, անհրաժեշտություն կա նաև բացատրելու, թե ինչու պետք է Հայաստանի Հանրապետությունը լինի ժողովրդավարական պետություն, լինելով, ասենք, ավտորիտար պետությունների ակումբում, ասենք, ԵՏՄ, ՀԱՊԿ ունենալով հարևաններ Թուրքիա, Ադրբեջան, Իրանը, նույնպես Ռուսաստանի Դաշնությունը, նաև մերձ պետությունը, որտեղ մարդու իրավունքները չեն հարգվում, որտեղ ժողովուրդները չեն ընտրում իրենց իշխանություններին, այս ձեր բառը օգտագործեմ, այս մանկական բացատրության կարիքը որոշ շրջանակներ զգում են, ինչու պետք է լինի Հայաստանը ժողովրդավարական պետություն ունենալով այսպիսի ակումբներ, որոնց անդամակցում է։ Որտեղ ժողովրդավարությունը լավագույն ձևն է, թույլ տալու, որպեսզի հասարակության յուրաքանչյուր անդամ բացահայտի իրեն Աստծուց տրված կարողությունները առավելագույնս։ Եվ անի դա առանց վախենալու, որ մեկն ու մեկն իրեն կճնշի, իր մտքի ու խոսքի ազատությունը կսահմանափակի, որ ինքը կենթարկվի պատժի, հետապնդումների, առավել եւս պետության կողմից ճնշումների։ Հայաստանը փոքր հասարակություն է, որի համար շատ կարևոր է, որ հասարակության յուրաքանչյուր անդամ ունենա իրեն դրսևորելու առավելագույն հնարավորություն, իրեն տրված կարողությունների, ունակությունների առավելագույն սահմաններով։
կարևոր է նաև որ ժողովրդավարությունը կարողանում է առաջարկել հանրային համակեցության մի շրջանակ, որտեղ հանդուրժողականություն կա եւ կա հասարակական մի տեսակ ամբողջականություն, հասարակությունը չի մասնատվում, չի բևեռացվում, ներսից չի քայքայվում, ժողովրդավարությունն ապահովում է հասարակության կենսունակության, ազատ խոսքի, ազատ մտքի, որոնք կարևոր են որևէ կարգի օրգանիզմի կենսունակության համար, ազատ գործունեությունը պատասխանատու սահմաններում, բայց այդ պատասխանատվությունը սահմանվում է միմյանց նկատմամբ հարգանքի, հանդուրժողականության եւ օրենքի նկատմամբ հարգանքի չափանիշներով, այլ ոչ պետական ռեպրեսիվ մեքենայի կողմից սահմանված այս կամ այն սահմանափակումներով։ Ժողովրդավարությունը ձև է Հայաստանի համար մնալ կենսունակ, չափազանց ճնշող ու մարտահրավերներով չափազանց լեցուն այն տարածաշրջանում, այն հարևանության մեջ, որտեղ Հայաստանը այսօր գտնվում է։ Սա հնարավորություն է Հայաստանին մի տեսակ ինքն իրեն պահել նաև իմուն իր հարևաններից եւ գլոբալ այլ պետություններից Ռուսաստանից օրինակ, որոնք տարածաշրջանում ունեն մեծ ռազմավարական ստվեր, նրանցից եկող այն բացասական իմպուլսների նկատմամբ պահպանելու իմունիտետ, որը թույլ կտա Հայաստանին չտրվել ավտորիտարիզմի գայթակղություններին, պահպանել ժողովրդավարությունը, այդպիսով պահպանելով հայկական հասարակության ինտելեկտուալ բերրիությունը եւ կենսունակությունը։ Սա է եւ մեր արժեքների անխաթարությունը։ Որքան էլ Հայաստանի Հանրապետությունը փորձի որոշակի համագործակցության ձևաչափեր ստեղծել նույն Արևմուտքի հետ, ասենք Եվրոպական միությունը 2.6 միլիարդ եվրոյի աջակցություն է ցույց տալիս Հայաստանին առաջիկա 5 տարիների համար ենթակառուցվածքների վերականգնման ուղղությամբ, կամ Միացյալ Նահանգները ժողովրդավարական բարեփոխումներին է աջակցել անկախության տարիներին եւ մոտ 3 միլիարդ դոլարի աջակցություն է ստացել Հայաստանը, այդուհանդերձ պարոն Ղրազյան եւ Հայաստանում էլ տեղի ունենան ընտրություններ, որոնք նույն Միացյալ Նահանգների կողմից որակվեն որպես ժողովրդավարական, մենք գտնվում ենք հապկում, ԵՏՄ-ում, ԱՊՀ-ում ռուսական ռազմաբազա կա, այստեղ մեր սահմաններից երկուսը պահում են ռուս զինծառայողներ, էներգետիկ, տնտեսական, ռազմական ոլորտ ներում այսպես խրված են ռուսական ազդեցության տիրույթում եւ այստեղ կասկածներ են հնչում, ինչքանով է հնարավոր տանել օրինակ արտաքին քաղաքականության բալանսավորում, տեսեք նույն Թուրքիայի հետ հարաբերություն հաստատելու հարցով Հայաստանի Հանրապետությունը խնդրել է Ռուսաստանի Դաշնության միջնորդական ջանքերը։ Ինչ կարող եք ասել, արդյոք աշխարհագրորեն, պատմականորեն, աշխարհաքաղաքական իմաստով մենք դատապարտված չենք միաբևեռ պրոռուսական արտաքին քաղաքականություն վարելու։ Ոչ, դատապարտված չենք։ Ես իհարկե կարելի է խոսել սրա մասին շատ, բայց մարդն այն է, ինչ իրեն ինքը տեսնում է նախ։ Եթե մեկը որոշում է, որ ինքը որպես հայ կարծում է, որ Հայաստանը պետք է դատապարտված լինի Ռուսաստանի գաղութ լինելուն կամ լինելուն Ռուսաստանի կցորդ եւ ինքն իրեն զրկելու է ինքնապաշտպանության բնազդից, այդտեղ նրա հետ ոչինչ անել չես կարող։ Կարելի է ասել, խորհուրդ տալ, հորդորել, բայց եթե մարդն իր մտքին դրել է, որ այդպես պետք է լինի, դա իր ինքնության խնդիրն է եւ այդպես էլ մնալու է։ Դա ենք ուզում մենք իբրև Հայաստան, հայկական հանրություն, թե ուզում ենք ուրիշ բան։ Ուզում ենք լինել աշխարհում 180-ից ավել պետությունների, ազգերի նման պետականություն ունեցող հանրություն, թե չենք ուզում լինել։ Ուզում ենք մենք տեսնել մեզ ինչ որ ավտորիտար, էքսպանսիոնիստ, կոռումպացված երկրի կցորդ իբրև, թե ասեմ ձեզ, ավտորիտարիզմը, էքսպանսիոնիզմն ու կոռուպցիան չեն այն միակ պատճառները, որով ես չեմ կարծում, որ Հայաստանը պետք է իրեն տեսնի որպես որևէ երկրի կցորդ։ Ժողովրդավար երկրի կցորդ լինելն էլ ընդունելի հարցադրում չէ, երբ խոսում ենք ձեր ինքնության մասին։ Այստեղ դատապարտվածության հարցադրումը ինքը սխալ հուն է ստեղծում
գրեթե անհաղթահարելի հուն է ստեղծում, այսինքն ասում է, որ ինչ էլ որ դու անես, դու միևնույն է դատապարտված ես այս իրականությանը, ուրեմն հաշտվիր սրա հետ եւ գնա յոլա գնա, իբրև երկիր, իբրև ազգ եւ վերացիր։ Եթե սա է Հայաստանում գերակշիռ կարծիքը ըստ ձեր նոր առաջարկածի, ապա այստեղ ոչինչ անել չես կարող, եթե մարդ չի ուզում ինքը իր մեջքն ուղղել, կանգնել հպարտ երկու ոտքերի վրա, այլ միշտ ցանկանում է լինել խոնարհված ինչ որ մեկի առջև, ոչինչ չես կարող անել, բացի որոշ ժամկետով թերապիա առաջարկելուց ու փորձելուց այդ անձի մեջ վերադարձնել իր անձնական արժանապատվության զգացումը եւ ինքնապաշտպանության բնազդը, բայց արդյոք Հայաստանը հասել է այդ վիճակին, ես կարծում եմ, որ ոչ, այդ դատապարտվածության խնդիրը պարտադրված ինչ որ մտային իրավիճակ է, որ թերևս այսօրվա Հայաստանի իրավիճակից ելնելով շատերը կարծում են, որ դա իրոք պարտադրված է, այդպես էլ պիտի լինի, բայց այդպես չի կարող լինել։ Եթե մենք այդպես շարունակենք, մենք պարզապես որպես ժողովուրդ կվերանանք։ Հայաստանը պետք է կարողանա հասկանալ, որ այն կորուստները, որ մենք ունեցանք Արցախյան վերջին պատերազմի արդյունքում, վկայությունն են այդ դատապարտվածության գաղափարի սնանկության, վկայությունն են անցած 30 տարվա ընթացքում Հայաստանի քաղաքականության մեջ գերակշիռ հանդիսացած Ռուսաստանակենտրոն, գրեթե Ռուսաստանին մենաշնոր տվող ռազմավարության պարտության։ Հայաստանը Ռուսաստանի հետ մտել էր այս հանձնառությունների մեջ, ես արդեն մի քանի անգամ սրա մասին ասել եմ, հիմնականում երկու կարևոր դրդապատճառից ելնելով, նախ թույլ չտալ, որ Թուրքիան որևէ կարգի ռազմական դեր ստանձնի հարավային Կովկասում, հատկապես Հայաստանին անմիջականորեն հուզող հարցերում, եւ երկրորդ դարձնել Արցախյան հակամարտության գոտում ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակը անշրջելի կամ լավագույն դեպքում ավելի Հայաստանանպաստ։ Երկու հարցում էլ Հայաստանը տեսավ իր ռազմավարության սնանկությունը եւ ձախողումը։ Ռուսաստանի նկատմամբ այս անվերապահ Ռուսաստանին գրեթե մենաշնոր դեր ազգային անվտանգության, տնտեսական ռազմավարության, տնտեսական ենթակառուցվածքների մեջ տալու այս փորձը բերեց Հայաստանին, կանգնեցրեց կատաստրոֆիկ հետևանքների առջև, կորցվեց եւ կորցվեց հուսով եմ ոչ հավետ, այլ ժամանակավորապես վերացավ Հայաստանի վերահսկողությունը Արցախի նկատմամբ, Արցախը հայտնվեց շատ ավելի ծանր կարգավիճակում, քան այն երբևէ եղել է, եւ Թուրքիան մտավ հարավային Կովկաս իբրև ռազմական գործոն։ Սկսեց աշխատել Հայաստանի այսպես կոչված հիմնական դաշնակցի Ռուսաստանի հետ, հօգուտ Հայաստանի հիմնական հակառակորդների շահերի եւ ի վնաս Հայաստանի։ Այս իրողությունը չտեսնելը եւ շարունակել խոսել նրա մասին, որ Հայաստանը դատապարտված է Ռուսաստանի հետ դաշնակցից լինելու, պարզապես չի ենթարկվում որևէ կարգի քննադատության, որտեղ այստեղ տրամաբանություն չկա։ Նման կատակլիզմերով անցած որևէ այլ հասարակություն հիմա պետք է վաղուց իրեն հարցեր տված լիներ նրա մասին, թե ինչու Հայաստանը չկարողացավ հասկանալ, որ իր 30 տարի շարունակ իր հետամուտ եղած ռազմավարությունը ձախողման է տանում իրեն։ Այդ նշանները վաղուց արկա էին, դրանց մասին շատ է խոսվել, շատ ենք զգուշացրել եւ ցանկացած որևէ մեկը, որ մասնագիտական կրթություն է ստացել արտաքին քաղաքականության, ազգային անվտանգության ոլորտներում եւ հարակից գիտություններում ու պրակտիկայում շատ պարզ է որևէ նման անձի համար, որևէ նման մեկի համար, որ Հայաստանի քաղաքականությունը պարզապես պարտության տանող կատաստրոֆիկ ձախողման տանող քաղաքականություն է եղել եւ սա է պետք փոխել։ ՀԱՊԿ եւ ԵԱՊՀ-ն Հայաստանին չեն տալիս այն պատասխանները, որոնց Հայաստանը պետք է ձգտի, որպեսզի կարողանա այսօր լուծել իր առջև կանգնած ծանրագույն խնդիրները։ Ելք ժամանակակից տեխնոլոգիաների վրա, հնարավորություն երկիրը տանելու ժողովրդավարության ճանապարհով, հնարավորություն շփվելու աշխարհի հետ անմիջականորեն, այլ ոչ
Ռուսաստանի կամ Ղազախստանի կամ Բելարուսի միջնորդությամբ եւ հնարավորություն իր ճակատագիրը կերտելու այնպես, ինչպես ինքն է տեսնում։ Այս հապկի եւ ԵԱՊ-ի անդամակցությունը Հայաստանի իրականում զսպում է զարգացնել այդ հնարավորությունները։ Ամեն օր այդ կազմակերպություններում Հայաստանի շարունակական ինտեգրացումը Հայաստանին զրկում է իր կենսունակության հերթական կենսական բջջից։ Ես կցանկանայի, որ այս հարցում մեր հանրությունը ունենար շատ ավելի միանշանակ, շատ ավելի ժամանակի փորձը հաշվի առնող մոտեցում։ Չկա Հայաստանի համար որևէ այլ հեռանկար հապկում կամ ԵԱՏՄ-ում, քան այն, ինչից մենք 88-ին դուրս եկանք։ Եթե հետ ենք գնում դեպի նախ մինչ 88-ական Հայաստան, ապա այո, դա է թերևս տեսլականը, բայց ավելի վտանգավոր, որտեղ ես այստեղ տեսնում եմ շատ ավելի ծանր միտումներ։ 88-ին Հայաստանն անցել էր 70 տարի խորհրդային միության մաս լինելով եւ ինչ որտեղ հայկական ինքնության, հայկական ինքնապաշտպանության, ինքնուրույնության, աշխարհի հետ անմիջականորեն շփվելու հատկանիշները Հայաստանում վերընձյուղվել էին։ Հայությունը անցած 15 թվականով, 37 թվականով, երկրորդ համաշխարհային պատերազմով, բրեժնևյան ստագնացիայով թեև ենթարկվել էր համակարգային ատրոֆիայի, սակայն տեսնում եք նաև վերընձյուղվող այն կենսունակ կարողությունները, որոնք Հայաստանին պետք է թույլ տային դիմանալ եւ ի վերջո հաղթահարել խորհրդային այդ սահմանափակումը, որ դրված էր մեր ժողովրդի վրա։ Պոտենցիալը։ Հիմա նորից ուզում ենք հետ գնալ ուր, դեպի նախ 80-ական թվականներ, որպես ինչ, որպես միութենական հանրապետություն։ Ես կարծում եմ, որ այս հարցադրումն ընդհանրապես չպետք է առաջացնի տարակարծություններ։ Սա սխալ տեսլական է, չի կարելի հետ վերադառնալ, պետք է գնալ առաջ։ Այո, կան ուժեր, որոնք ցանկանում են, որ Հայաստանը կրկին հրաժարվի իր անկախությունից, ինքնիշխանությունից եւ մտնի օրինակ Ռուսաստանի, Բելարուսի միության մեջ։ Սա ես կարծում եմ սրա մասին խոսելն արդեն լեգիտիմացնում է այս գաղափարը, որը իրականում որևէ այլ կերպ կոչել, քան գաղափար ուղղված հայոց պետականության դեմ չի կարելի։ Մի բանաձև առաջարկեցիք, որ թե Հայաստանի հանրությունը, թե իշխանությունները պետք է ուղղակի տեսնեն այն, ինչ տեղի է ունեցել, նկատեն այն ողբերգությունը, դրա պատճառները, որ տեղի է ունեցել, դուք դա կապում եք մեր արտաքին քաղաքականության հետ այս տարիներին, որ փաստորեն իրականացվել է միավեկտոր արտաքին քաղաքականություն եւ հույս դնել Ռուսաստանի, այսպես ասենք, զսպման գործիքների վրա Թուրքիայի մասնակցության կամ Ադրբեջանի ախորժակը որոշակի զսպելու եւ ինքնդ նշեցիք, որ դրանք ուղղակիորեն չեն գործել։ Հայաստանի Հանրապետությունը այսօր ինչ հնարավորություն ունի արտաքին անկախ քաղաքականություն վարելու իր շահերին համապատասխան, հաշվի առնելով այն ձեռնաշղթաները, որ հագցվել են մեր պետությանը, հապկի տեսքով, ԵՏՄ-ի տեսքով, մենք ունենք անվտանգային խնդիրներ եւ տեսնում ենք, երբ որ Հայաստանը փորձում է որոշակի, ասենք, մասնակցել ժողովրդավարության գագաթնաժողովի կամ ինքնուրույն որոշակի համագործակցություն զարգացնել օրինակ Ֆրանսիայի հետ, մենք տեսանք արտգործնախարարի այդ այցը Փարիզ եւ տնտեսական կարևորագույն փաստաթղթեր ստորագրել, Ադրբեջանը ուղղակի ռազմական շանտաժի քաղաքականությունն է գործի դնում եւ մեզ հիշեցնում անվտանգային խնդիրները։ Ինչպես հաղթահարել այս խնդիրները եւ միաժամանակ վարել արտաքին անկախ քաղաքականություն, ձեռնաշղթաների մասին էլ չմոռանանք։ Իսկ հապկը ինչ անվտանգային խնդիր է Հայաստանի համար լուծել մինչև այսօր։ Եկեք ես ձեզ հարց տամ։ Կամ ԵԱՏՄ-ն ինչ տնտեսական խնդիր է լուծել Հայաստանի համար։ Մենք ունենք անվտանգային խնդիրներ, հապկի անդամակցությունը ինչպես պարզվեց չլուծեց այդ հարցը։ Մենք ունենք երկկողմ
ռազմական դաշինք Ռուսաստանի հետ, թղթի վրա գրված բազմաթիվ փոխադարձ հանձնարարությունները, որոնք չաշխատեցին, Հայաստանի ոչ մի անվտանգային խնդիր չլուծվեց։ Ես այդ փաստարկը չեմ կարողանում ռացիոնալիզացնել, երբ ասենք ասում են, որ ՀԱՊԿ-ն ու ԵԱՏՄ-ն անվտանգային խնդիրներ են լուծում եւ ուստի մենք չենք կարող այնտեղ որևէ կարգի մանևր իրականացնել, որտեղ հենց որ դուրս գանք երկինքը կփլվի Հայաստանի վրա։ Հայաստանի վրա երկինքը փլվեց, մենք անդամ էինք թե ՀԱՊԿ-ի եւ թե ԵԱՏՄ-ի, ռուսական ռազմականն էլ Հայաստանում տեղակայված էր, բայց երկինքը փլվեց Հայաստանի վրա։ Այսինքն չնկատել, որ այդ արգումենտը չաշխատող արգումենտ է եւ իրեղեն ապացույցներով չամրապնդված փաստարկ է, ես չգիտեմ ինչ տրամաբանական շղթա մարդ պետք է հետամուտ լինի շղթայի, որպեսզի չկարողանա կտրել իրեն այդ կեղծ տրամաբանական բացատրությունից։ ՀԱՊԿ-ն ու ԵԱՏՄ-ն Հայաստանի համար ոչ մի անվտանգային խնդիր չեն լուծում, նրանք զսպում են Հայաստանի կարողությունը լուծել իր անվտանգային խնդիրները։ Այստեղ ամեն ինչ գլխի վայր է շուրջ եկած, եթե դուք նայում եք։ Սա մեկ, մյուսը, ես ուզում եմ չծայրահեղացնել այս մեկնաբանությունը, դե ասեմ հետևյալը, որ լինես ՀԱՊԿ-ի անդամ, թե ՆԱՏՕ-ի անդամ, ԵԱՏՄ-ի թե Եվրամիության, չի նշանակում, որ դու պետք է քեզ զրկես ինքնուրույն կարողություններ զարգացնելուց եւ սպասես, որ ուրիշները, որոնց հետ դու մեկ կազմակերպության անդամ ես կամ որոնց հետ երկկողմ դաշինք ունես, գան քեզ պաշտպանելու։ Եթե Հայաստանը լիներ ՆԱՏՕ-ի անդամ եւ շարունակեր անել իր անվտանգության ու պաշտպանության հետ այն, ինչ որ արել է ՀԱՊԿ անդամ լինելով, ապա ես չեմ կարծում ՆԱՏՕ-ի անդամ լինելով նման Հայաստանը կարող էր ապահովել իր անվտանգությունը։ Այստեղ երկու հարցադրում կա։ Նախ ՀԱՊԿ-ն ու ԵԱՏՄ-ն ինքնին իրենցից որևէ արժեք ըստ իս չեն ներկայացնում։ Նրանց արժեքը այնքան է, որքան արժե հայ-ռուսական երկկողմ հարաբերությունը, որտեղ թե ՀԱՊԿ-ում, թե ԵԱՏՄ-ում Հայաստանը անդամ է, որովհետև կախված է Ռուսաստանից եւ ունի Ռուսաստանի հետ գրեթե կրկին Ռուսաստանի մոնոպոլ դիրք Հայաստանի պաշտպանության անվտանգության տնտեսության մեջ վերապահող դաշնակցային հարաբերություններ, որոնք միակողմանի են աշխատում։ Դրա համար է Հայաստանը եւ ԵԱՏՄ-ում ու ՀԱՊԿ-ում, ոչ թե նրա համար, որ Հայաստանն այնտեղ տեսել է իր անվտանգությունն ապահովող հարցադրումներ։ Ռուսաստանի խնդիրն է։ Եվ կարծում եմ հայ-ռուսական երկկողմ շրջանակը լիովին կարող էր պատասխանել այն բոլոր մարտահրավերներին, որոնց Հայաստանը երբևէ առնչվել է, անկախ Հայաստանի ՀԱՊԿ-ում կամ ԵԱՏՄ-ում մասնակցությունից։ Եթե այդ դաշինքը հայ-ռուսական կենսունակ էր եւ ուժեղ, ապա այն կարող էր ընկալել Հայաստանի կողմից այնպիսի հարցադրումներ, ինչպիսիք են, որ ոչ մենք ՀԱՊԿ-ում չենք տեսնում տնտեսական որևէ առավելություն մեզ, մենք տեսնում ենք սահմանափակումներ մեր տնտեսական հորիզոնը բացահայտելու եւ յուրացնելու ճանապարհին, որ ՀԱՊԿ-ում մենք չենք տեսնում հնարավորություն ռազմական շինարարություն անելու։ Մյուս կողմից Հայաստանը տեսեք սպասում է, որ Ռուսաստանը գա իր սահմանները պահի։ Սպասում է, որ Ռուսաստանը գա օգնի իրեն լուծել իր գրեթե իր հետ հավասարարժեք հարթության վրա գտնվող կարողությունների առումով Ադրբեջանի հետ։ 92-ին, երբ մենք դեռ նոր էինք ստեղծում հայկական անկախ պետականության հիմքերը, ռազմավարական մեր նկատառումները հետևյալն էին. Ադրբեջանի հետ մենք հարցերը կլուծենք, Թուրքիայի հետ մենք կարիք ունենք Ռուսաստանի ռազմավարական զսպման։ Սա էր պարզ բանաձևը։ Այսօր Հայաստանը Ադրբեջանի հետ անգամ չի կարողանում հարց լուծել։ Սա նշանակում է երկու բան. Նախ Հայաստանի միջազգային ռազմական համագործակցության շրջանակները, որոնք Հայաստանն ինքն է ընտրել, չեն պատասխանել այն հարցերին, որոնք Հայաստանը ունի, եւ երկրորդ Հայաստանն ինքը ոչինչ չի արել իր ազգային կարողություններն ամրապնդելու համար, անկախ նրանից թե որ դաշինքի անդամ է եւ որ երկրի հետ ունի դաշինքներ։ Եթե այդ դաշինքները չեն ապահովում մեր կողմից մեր իսկ սահմանները պաշտպանելու տարրական կարողություն, ապա այդ դաշինքները զրո արժեք ունեն։ Եվ շարունակել հենվել դրանց վրա իբրև անվտանգության խնդիր լուծող անհաղթահարելի ինչ որ ֆատալիստական շրջանակների, որոնց մենք դրվել ենք եւ եթե հանկարծ որտեղից դուրս գանք մենք կկործանենք, տանում է կործանման, սա է կործանարար Հայաստանի կործանարար հետագից ուղղորդող հիմնական խնդիրը, հիմնական խնդրեմը։ Կարծել թե
այն ինչ որ Հայաստանն արել է, լուծում է անվտանգային խնդիրները։ Ոչ մի խնդիր չի լուծում։ Հակառակը զսպում է Հայաստանին իր անվտանգության խնդիրները լուծելու կարողություններ զարգացնելուց։ Այստեղ լիքը ձևեր կան, բազմաթիվ հնարավորություններ կան։ Տեսեք, շատ հաճախ բանավեճերի ժամանակ այն մասին, թե ինչ եղավ Արցախյան պատերազմում, խոսվում է նրա մասին, որ եթե Հայաստանը չգնար նոյեմբերի 9-ի հայտարարությանը, չհանձներ այդ տարածքները եւ հետո էլ կամավոր Քելբաջարից ասենք դուրս չգար, ապա կկորսվեր Սյունիքը, օրինակ, կկորեր հայկական պետականություն, կործանվեր ողջ Հայաստանը, Երևանը։ Եվ այդ պատճառով պետք է ռուսներին բերել, որպեսզի ռուսներն ապահովեն մեր երկրի սահմանների պաշտպանությունը։ Այս անգամ ոչ միայն Թուրքիայի հետ, ոչ միայն Իրանի հետ, որը ժամանակին էլ ինձ համար շատ կասկածելի նկատառումներով է արվել, ոչ միայն Զվարթնոց օդանավակայանում, այլև հայ-ադրբեջանական սահմանին։ Եվ Ռուսաստանի ապավինել սեփական սահմանները քեզ հետ գրեթե նույն կարգավիճակում ու գրեթե նույն կարողություններով օժտված երկրի հետ քո սահմանները պաշտպանելու գործում նշանակում է դու ինքդ չունես ընդհանրապես որևէ պաշտպանական կարողություն։ Եթե սա է հայ-ռուսական դաշինքի արդյունքը, ապա այդ դաշինքը կա միայն թղթի վրա, իրականում այն դաշինք չէ, այն Հայաստանի կործանման բաղադրատոմս է։ Կրկին մյուս կողմից ոչինչ չի արգելում Հայաստանին զարգացնել ինքնապաշտպանության կարողություններ։ Չկա հայ-ռուսական պայմանագրից որևէ մեկում, չկա ՀԱՊԿ-ի որևէ դրույթում, չկա ԵԱՏՄ որևէ դրույթում, որևէ սահմանափակում որևէ երկրի համար զարգացնել սեփական ինքնապաշտպանական կարողություն։ Սա հիմնարար իրավունք է երկրի, մարդու հիմնարար իրավունք է, Աստծուց տված իրավունք է, ինքնապաշտպանության իրավունքը չի ենթարկվում որևէ կարգի մարդկանց կողմից բանակցված պայմանագրերով սահմանված սահմանափակումներ։ Եթե դու քեզ չես պաշտպանում, քեզ ոչ ոք չի կուզի պաշտպանել, արժեք էլ չի տեսնի քեզ պաշտպանելու մեջ։ Այսինքն հայ-ռուսական դաշինք զարգացրած բոլոր ներկա ու նախորդ քաղաքական գործիչներին, պետական գործիչներին իմ հարցադրումը սա է. ինչպես կարելի է այդ դաշինքը զարգացնելով Հայաստանի ինքնապաշտպանական բնազդները ստորադասել, ինչ որ մտածածին հայ-ռուսական դատապարտված դաշինքի կողմից անվտանգային խնդիրներ լուծելու այս կեղծ պոստուլատին։ Չկա նման խնդիր չի լուծվում։ Չի լուծվի այնքան ժամանակ, քանի դեռ Հայաստանը ինքը չունի իր ինքնապաշտպանական բնազդը կենսագործելու, իր ինքնապաշտպանությունն ապահովելու կարողություն։ Դրա ճանապարհը զենք եւ տեխնոլոգիա բերելն է Հայաստան։ Զարգացած երկրներից, ոչ այն երկրներից, որոնք չեն ուզում, որ դու բերես զարգացած տեխնոլոգիա եւ զենք։ Այն երկրների հետ է պետք աշխատել Հայաստանին, որոնք կկարողանան լինել զարգացած տեխնոլոգիաների, զարգացած գիտելիքի, ժամանակակից մարտական պլանավորման, ժամանակակից ռազմավարության գիտելիքի աղբյուր։ Ձեր գնահատականներից հետևում է, որ Հայաստանի ձեռքերին ամուր ձեռնաշղթաներ չի, որ ամրացված է, այդպես է։ Այդ ձեռնաշղթաները նախ ես չեմ ընդունում եթե ՀԱՊԿ-ին վերաբերում եք որպես ձեռնաշղթա, սա արդեն ցույց է տալիս, թե որքան գիտեք, որքան տարբեր է մեր մտքում մեր մասին ունեցած իրականության պատկերացումները այն ռետորաբանությունից, որ մենք գործածում ենք դրսի կամ ինքներս մեզ հետ խոսելիս այդ հնարավորությունների մասին։ Եթե դուք ՀԱՊԿ-ին հիմա անվանում եք ձեռնաշղթա, շատ ուրախ եմ, ես էլ եմ կարծում դա ձեռնաշղթա, կարծում զսպաշապիկ է։ Բայց տեսեք, չկա որևէ երկիր, որ ուժով ստիպողականությամբ մտած լինի որևէ տնտեսական ու ռազմական կառույցի մեջ եւ սկսի ինքնին համոզել, թե դա իրեն ապահովում է անվտանգություն։ Եթե խոսում եք դրանց մասին իբրև ձեռնաշղթա, արդեն սա նշանակում է, որ մենք պետք է կարողանանք նայել անկեղծորեն այս խնդիրներին, այնպես ինչպես մենք դրա մասին մտածում ենք ինքներս մեր մեջ, երբ մեզ շուրջը ոչ ոք չկա։ Եվ մեր գործողությունները պլանավորենք հենց այդ նկատառումներով։ Ձեռնաշղթայով երկիր չես կառուցում։ Ձեռնաշղթայից ձերբազատվում ես։ Առաջին հերթին մտահորիզոնիտ մեջ, մտքիդ մեջ
վերագտնելով քեզ իբրև մարդ, իբրև անհատ, իբրև կենսունակ օրգանիզմ, որ ուզում է ապրել, ոչ թե ուզում է մեռնել։ Եթե մենք սա չկարողանանք անել, մենք չենք կարող ձերբազատվել այսօրվա այս հորձանուտից, որը մեզ կարծեք տանում է անկարողության։ Պարոն Ղարազյան, շնորհակալություն այս հարցազրույցի համար, հաճելի էր։ Հարգելի հեռուստադիտողներ, Factor TV-ն ուղիղ տեսակապով զրուցում էր Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության նախկին փոխդեսպան Արմեն Ղարազյանի հետ։